Գործարարալի եթերում դուք դիտում կամ լսում եք ռադիո առողջարան հաղորդումը բարև ձեզ, ես Տաթև Արաքելյանն եմ։ Այսօր տաղավարում հյուրընկալել եմ Մարիաննա, գեղեցկության կենտրոնի հիմնադիր տնորեն Մարիաննա Բարսեղյանին։ Բարի գալուստ մեր տաղավար, ուրախ ենք ձեզ տեսնել։ Բարի երեկո, շնորհակալություն հրավերքի համար։ Առհասարակ մենք այսօր խոսելու ենք գեղեցկության մասին, նոր տենդենցների մասին, փորձելու ենք հասկանալ, թե որոնք են գեղեցկության անկարևոր չափանիշները, որ յուրաքանչյուր կին պիտի հիմա առավելապես այսպես ուշադիր լինի, հա։ Ինչ է ասում նորաձևությունը, որն է գեղեցիկ։ Այսօր աշխարհը գնում է գեղեցկության այն կետին, որ հետ է գնում արդեն բնական միջոցներին, և բնական գեղեցկությունը այսօր շատ բարձր գնահատվում։ Դա մեծ ամասնության, այսպես ասած, մարդկանց և նորաձևության կողմից ակնհայտ երևում է, որ ամբողջը գնում են միայն բնական գեղեցկությունն են գնահատում։ Տարիներ առաջ, որ շատ ակտուալ էր և բոլորին հասանելի այդ երկար եղունգներ կամ շատ շպարը շատ այսպես ընդգծած, հիմա դա արդեն մի քիչ գնում է դեպի հետ, վերադառնում ենք այն գեղեցկությանը, ինչ որ բնության կողմից տրվել է։ Եվ իմ կարծիքով գեղեցիկը հենց այն է, երբ որ գնում են գեղեցկության սրա, ոչ թե գնում են ինչ-որ մի խորքային, ինչ-որ մի բան սենց փոխել, այլ գնում են պարզապես ընդգծել այն, ինչ ունեն։ Եվ մասնագետի պարտականությունն է ճիշտ ընդգծել դա ընդամենը։ Չգիտեմ, եթե այսպես նայել աղջիկների տեսանկյունից, բոլորը ցանկանում են լինել գեղեցիկ, տարբերվող, ինքնատիպ, օրիգինալ, դուր գալ դիմացի հակառակսեռին, բայց հակառակսեռի կարծիքով էլ շատ մեծամասնության կարծիքով նրանց դուր է գալի բնականը։ Նրանք նախընտրում են ավելի թեթև, ավելի հանգիստ, շպարված, թե արտաքին տվյալների հակուկապը գնում է դեպի բնականին։ Գույների առումով եւս կարող ենք ասել, որ ավելի շատ բնական գույներն են, այսպես ասած, նախընտրելի։ Բնականը, այո, նախընտրելի է, բայց ինձ համար կոնկրետ գույնը անհատական մոտեցում է ցուցաբերում հաճախորդին, ինչը ինձ համար կոնկրետ այն գույնը, ինչը որ սազում է ինձ կամ հաճախորդին, դա ինձ համար արդեն տրենդ է, դա ինձ համար արդեն ցանկալի է, որպեսզի ստանամ այդ գույնը և ավելի գեղեցիկ նայվի այն հաճախորդը, որը որ սպասարկվել է արդեն իսկ իմ մոտ։ Դա ինձ թվում է բոլոր վարսահարդարների շահերից է բխում, հաճախորդին շատ մեծ ժպիտով տեսնել և կատարել այնպիսի աշխատանք, որ հաճախորդ իրեն շատ լավ զգա։ Դա մեր շահերից է բխում, լինում է, պատահում են այնպես, որ չի ստացվում այն ակնկալիքը, չի ստացվում այն արդյունքը աշխատանքի, որը որ պետք է լիներ, բայց փորձում ենք շտկել, բավարարել հաճախորդի սպասելիքները և իհարկե սպասել հաջորդ այցին, եթե հաճախորդի երկրորդ անգամ հայցելում է, ուրեմ ինձ գոհ մնացել, այո։ Շատ լավ, սիրելի ռադիո լսողներ և ռադիո դիտողներ, ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ զրուցակցիս հետ կապ հաստատելու համար գործում է 093-29-63-63 հեռախոսահամարը, իսկ սրահը գործում է նորարեշ 5-1-3 հասցեում։ Նաև այսպիսի մի հարց, առհասարակ այսօր հոգեբանները բոլորն ասում են, որ պետք չէ, չի կարելիներ այսպես տերմինը օգտագործել, բայց մենք մի փոքր կշեղվենք այս տենդենցից և կգնանք դեպի չի կարելիների այսպես ասած տիրույթ և կխնդրեմ ձեզ ասել, արդյոք ձեր ոլորտում ևս կան չի կարելիների այսպես ասած շարք, որոնց և հաճախորդը պետք է հետևի և իհարկե նաև մասնագետը։ Չի կարելիներ ինձ համար կոնկրետ իմ սուբյեկտիվ կարծիք արտահայտեմ, չկա։ Ինձ, ես վերցնում եմ այն ամեն ինչ, ինչ կարելի է ոլորտում գեղեցկության սրահի, մի քիչ էլ վերցնում եմ այն, ինչ չի կարելի։ Դա վերաբերվում է և հաճախորդին, և կոլեկտիվի, և բոլոր այն մարդկանց, ովքեր հաճախում են սրահ։ Չի կարելի այնա, որ երբ որ դու
անկախ դրանից ունես տրամադրություն, չունես, վատ ես, ինչ առօրյա հոգսերով ես զբաղված, դու միշտ պարտավոր ես, ոչ թե պարտավոր ես, դա ավելի գեղեցիկ է նայվում, երբ որ դու հաճախորդին ընդունում ես ժպիտով եւ ճանապարհում ժպիտով, այդ քո բացասական էներգիան չես փաթեթավորում հաճախորդի գլխին, այսպես ասած, ներքին ընթացքում կամ կտրվածքի ընթացքում, դու միշտ ժպտալով խոսում ես, բայց կարելի չի կարելի այնա, որ դուք չեք կարող պարզապես հաճախորդի մեջ հետ չխոսել։ Եթե դուք հաճախորդի հետ, եթե ես չեմ կարողանում խոսել հաճախորդի, նրա համար տխուր է։ Մենք բայց չեն լինում, որ գալիս են պարզապես չեն ուզում խոսել, գալիս են լռելու համար, այդպիսի մարդիկ են, չէ՞։ Լինում են նաև այդպիսի դեպքեր, բայց մեծամասնությունը բոլորը խոսում են, բոլորը սիրում են ինչ-որ բան պատմել, ինչ-որ երևույթ ա տեղի ունեցել։ Նաև սպասում են, որ պիտի հիշեք, չէ՞, դրանից առաջ ինչ ա եղել։ Այո, դու վարսահարդարը կարողա չլսել այդ ֆենի աղմուկից, բայց պարտադիր պետք է հալիով ասի, այո, այո, դուք ճիշտ եք, եւ այտենց հստակ խոսակցության մեջ ենք մտնում։ Ի վերջո նաև այսպիսի մի հարց կա, վստահ եմ կանայք կփաստեն եւ կընկեն, հա, ասացիս ներքո, քանի որ մենք միշտ գնում ենք սրահ, բացի նրանից գեղեցիկ տեսք ունենալու համար, խնամված լինելու համար, կարծես թե առօրյա հոգսերից, առօրյա խնդիրներից կտրվելու մի որոշ ժամանակ է, որտեղ կարող ես ինքդ քո հետ մնալ, ինքդ քեզ կարևորել, վերագնահատել, եւ այս դեպքում նաեւ շատ կարևոր է, թե ում ես հանդիպում, պում, հա, ինչ մասնագետ է քեզ հետ դինելը, որովհետև նաև հոգեբանական հարցեր են լուծվում առհասարակ գեղեցկության սրահում, որովհետև գուցե վստահ եմ լինեն դեպքեր, որ այնքան էլ աշխատանքը չարվի այնպես, ինչպես որ ակնկալում է, հա, հաճախորդը, բայց այն կարևոր եւ հետաքրքիր հաճելի դրական էներգիան, որ ինքը ստանում է այդ սրահում, իր համար շատ ավելին է, քան օրինակ մի փոքր ոչ այնքան ցանկալի արդյունքը, որ ինքը սպասում էր։ Այո, լինում են շատ այդպիսի դեպքերը, երբ որ հաճախորդը այնպիսին է, որ ինքը զգում է, նա զգում է դիմացի վերաբերմունքը, հայացքից անգամ բարևելուց արդեն նա հստակ որոշում է նստել այդ մասնագետի մոտ, թե չնստել։ Իսկ եթե նստում անգամ եւ եթե լավ չի ստացվել աշխատանքը, բայց մասնագետը հաճելի զրուցակից է, նա երկրորդ անգամ անպայման վերադառնում։ Էլ չի գնալու։ Ամ ոչ միտեղ չի գնում։ Անմիջապես բռնկվում ենք զրուցի, այն որ զգում է, ես օրինակ կոնկրետ զգում եմ մարդը աչքերից նայելով, ես զգում եմ նրա հետ արդեն ինչա կատարվել կամ կատարվում, ինքը ինչա ուզում ասի։ Ինքը այսպես աչքերով նայում է ու դու ուզում արդեն դու հասկանում ես, որ դու պետք է ասես, ի՞նչ ա եղել, հո բան չի եղել, այդ հարցը տաս, որ ինքը միանգամից բացվի քո հետ։ Եվ դա շատերի մոտ, այո, նրանք գալիս են, լիցքաթափում են, թեթևանում են, խոսում են առօրյա հոգսերից, խնդիրներից, ինչ է կատարվել, ինչ են զգում անգամ, ինչ են մտածում, այս ամբողջ այդ փաթեթը ընտանեկան եւ աշխատանքային, մենք դա լսում ենք, մենք դա լսում ենք, կարևորում ենք, ինչու՞ չէ, մտնում ենք հոսակության մեջ, խորուրդ ենք տալի ինչ-որտեղ, նրանք սկսում են ծավալվել, հաջորդ անգամ անհամբեր գալիս են սրա, հիշում ես, որ ինչ էր կատարվել, սենց-սենց, այ հիմա սենց այլին է, ու դա ծավալվում է։ Ես ավելի քան վստահ եմ, որ ձեզ մոտ եկող հաճախորդը միայն զուտ մարդկային վերաբերմունք եւ հասկացված, ընդունված լինելու այդ միտումը չի, հա, որովհետեւ այո, սա շատ կարեւոր է, բայց նաեւ մենք մասնագետին ընտրում ենք իր որակական եւ մասնագիտական, այսպես ասած, հմտություններից ելնելով, եւ այն աշխատանքային, ինչ որ դուք եք անում, սա մեկ կամ երկու հոգու կարծիք չի, հա, որ արտահայտում եմ։ Հետեւաբար նաեւ ուզում եմ մասնագիտական հմտություններից խոսենք։ Առհասարակ մենք լավ գիտենք, որ գեղեցկության ոլորտը, ինչպես ոչ մի այլ ոլորտ, շատ-շատ զարգացած է եւ շուկան էլ բավականին լայն է մեր երկրում, ուստի շատ հաճախ է լինում, որ հաճախորդը կանգնում է երկընտրանքի եւ ընտրության իսկապես բարդ իրավիճակում, ինչպես լավ մասնագետ ընտրի, հա։ Այո, մարդկայինը մի կողմ շատ լավ է, բայց նաեւ մասնագիտական ворակների մասին։ Ինչի վրա ուշադրություն դարձնել, ինչպես լավ մասնագետ ընտրել, ինչպես անել, որ այն կարևոր եւ հետաքրքիր վճռորոշ, այսպես ասած, առիթին ներկայանալիս լինել իսկապես այնպիսին, ինչպիսին որ պատկերացնում ենք։ Գիտեք, այնքան անհատական ա դա,
կարող է շատ լավ մասնակետ լինել, մի շատ կարևոր մարդու հետ աշխատանք կատարելիս, ինչ-որ մի բան այնպես չգնա, ոնց որ ակնկալվում էր, բայց այդ մասնագետը լինի շատ լավը մեծամասնության կարծիքով կամ խոսքով, դա այնքան անհատական է, որ դուք չեք պատկերացնում, ինչպիսի այդ մոտեցումը, ինչպիսի խառնաշփոթ է ստեղծվում, երբ որ դու փորձում ես լավը լինել ու չի ստացվում հակառակը, բայց մասնագետը երբ որ արդեն հմտացած է, բավականին երկար տարիներ այդ ոլորտում է, ես շատ քչերի մոտ է, որ լինում է տենց խնդիրներ, շատ լուրջ խնդիրներ, օրինակ իմ մոտ եղել են, ես երկար տարվա մասնակետ եմ եղել, ես ունեցել եմ լուրջ խնդիր իմ մասնակետության մեջ, իմ հաճախորդի հետ շատ լուրջ պրոբլեմները, խնդիրներ եմ ունեցել, բայց դա շտկվել է, դա սխալական չենք բոլորս, դա մենք սխալների, մենք սխալների վրա ենք սովորում, հմտանում եւ մեկ քայլ առաջ գնում, եթե չլինի այդ սխալը, կյանքում երբեք ոչ մեկ չի կարող ասել ես դա գիտեմ, ոչ, ես դա արեցի, իմացա ու էլ երկրորդ անգամ երբեք չեմ ասում, եւ նաեւ ինչու՞ չէ բոլորին էլ, երբ որ մենք խոսում ենք կոլեգաներով, ասում եմ իմ մոտ սենս է եղել, այս ինչ բանն եմ արել, ու նրանք փորձում են, ասում են ոնց է ստացվել, փոխանակումը ի վերջո, հա, գիտելիքների փոխանակում է լինում մեկս մյուսի հետ։ Եվս մեկ անգամ ուզում եմ հիշեցնել 093-29-63-63 հեռախոսահամարի մասին, եթե դուք ունեք հարցեր, որոնք մենք չենք հասցնի այս հաղորդման ընթացքում շոշափել կամ բարձրաձայնել, կարող եք այս հեռախոսահամարի միջոցով բարձրաձայնել, իսկ սրահը գործում է նորարեշ 5-1-3 հասցեում։ Նաև ուզում եմ էլի վերադառնանք գեղեցկության, այսպես ասած, չափանիշներին, հաշվի առնելով, իհարկե մենք հաղորդման սկզբում նշեցինք, որ այսօր ինչպես երբևէ բնականն է նորաձև համարվում, բայց ուզում եմ այստեղ կարևոր շեշտադրում անել, որ բնական նշանակում է նաև խնամված, և հիմա կարծում եմ ավելի բարդ է ստանալ այն բնական և մաքուր գեղեցկությունը, որը կարելի է օրինակ շպարի, լավ շպարի միջոցով ստանալ, այսինքն դու այնքան խնամված պետք է լինես, որ առանց շպարի կամ մինիմալ շպարով լինես այն բնական գեղեցիկը, խնամքի կարևոր այսպես դետալներից եւս ուզում եմ խնդրել խոսեք։ Այսօր մեր շուկայում այնքան լայնացավալ զարգացում ու գիտելիքներով մեծ հարուստ կոսմետոլոգներ ունենք, որ նրանք շատ-շատ խնամքի միջոցներ կատարելով հաճախորդին, իրենց պացիենտին, կարողանում են ստանալ բնական և խնամված մաշկ, այսինքն շատ կա, ես ինքս օգտվում եմ նման ծառայություններից, շատ լավ կոկտեյլներ կան եւ այլ, դա արդեն մասնագետները կարող են ուղղորդել, ինչ խորուրդ կտան որ մաշկին, բայց խնամված լիները դա առաջին տեղում է ինձ համար, ոչ թե այդպես չեմ ուզի քննադատեմ մեր կոսմետոլոգներին կամ ֆիլերանողներին, բայց ես նախընտրում եմ խնամվել, քան այսպես շատ քիմիայի ետևից գնալ, խնամքը այսօրվա դրությամբ շատ մեծ տեղ է զբաղեցնում մեր շուկայում, ու շատ լավ մասնագետներ կան, որ դա կարողանում են փայլուն կատարել իրենց աշխատանքը և թողել հաճախորդին շատ գոհ։ Այսինքն, եթե մենք ուզում ենք լինել բնական գեղեցիկ, եթե մենք գնում ենք դեպի բնականը, ապա պետք է անպայման հիշենք, որ այդ բնականը պետք է խնամել, այդ բնականը պետք է պահպանել, որպեսզի կարողանանք թեկուզ ավակ տարիքում, թեկուզ առանց շպարի, թեկուզ հենց նոր քնից արթնանալուց հետո ունենալ բնական գեղեցկություն։ Այո, բնական գեղեցկությունը պետք է նախ գենետիկորեն է, գենետիկան դա փաստում է, բայց ես մտածում եմ ներողություն իհարկե ընդհատելու համար, բայց ես միշտ մտածում եմ, որ չկան տգեղ կանայք, կան խնամված եւ չխնամված կանայք, որովհետեւ դու կարող ես լինել թեկուզ ոչ այսպես ստանդարտ եւ համաչափ դիմագծերով, բայց դու լինել այնքան կանացի եւ այնքան խնամված, որ շատ ավելին լինես, քան այն կինը, որ չի խնամվել, բայց ունի բնական եւ այսպես ձեր ասած գենետիկ, գեղեցիկ ու համաչափ ներդաշնակ գծեր։ Ինձ համար այսօր ոչ թե տգեղ կամ չխնամված, ինձ համար կոնկրետ այսօր կա չֆինանսավորված կին, այդ ֆինանսը չի կարողանում փուլ տալ այն կնոջը շատ էլ, որ նրանք ցանկանում են, չեն կարողանում նրանք թույլ տան իրենց այդ հաճույքը, օգտվել այդ ծառայություններից,
Իհարկե, բնական գեղեցկությունը նրանք հասկանում են չշպարվել, չխնամել եւ այլն, բայց դա կապված է գումարի հետ, ֆինանսի հետ։ Ցավոք։ Այո, դա ցավալի է, բայց փաստ։ Որովհետեւ շատ կանայք, երբ որ զանգում են, հարցնում են գնային մինիմալ արժեքները ներկայացնելով, ասում, բայց քան չի լինի, բա ինչի այսքան։ Արդեն դու հասկանում ես, որ մարդունի ցանկություն չունի ունի հնարավորություն, այո, դա փաստ է։ Իսկ այսօրվա տղամարդիկ շատ-շատ, որ ասում ենք, շատ նախընտրում են միայն բնականը։ Ձեզ ճանաչողները վստահ եմ գիտեն, բայց նրանք, ովքեր որ չեն ճանաչում, ուզում եմ տեղեկացնել, որ զրուցակիցս այսպես եւ տղամարդկանց հետ է աշխատում եւ կանանց։ Ոստի Սիրանից այսպես հետեւություն անելով ուզում եմ խնդրել, ասեք, ում հետ է ավելի հեշտ աշխատել՝ տղամարդկանց թե կանանց։ Գիտեք, երբ որ կինը գալիս է եւ հստակ գիտի ինչ է ցանկանում, բայց հաճախ է լինում այդպես։ Այո, լինում է, ինչ է ցանկանում, նախընտրում, հեշտ է աշխատել։ Իսկ եթե կին կա, որ չի դեր կողնորոշվել, ինչ է ցանկանում, ինչ է ուզում, նրանց հետ շատ բարդ է, որովհետև բավականին երկար ժամանակ է պետք, երբ որ նրանք հասկանան կոնկրետ ինչ է։ Գալիս են նկարով եւ փաստում ինձ դա է պետք, բայց նայելով օվալին, մաշկի գույնին, մազերի որակին, չափսին, հասկանում ես, որ դա իրենը չէ։ Պարզապես նրա աչքը շոյել է այդ նկարը, գեղեցիկ աղջիկը, եւ ցանկանում է, մտածելով այդ գույնը ստանալով, կստանա այդ նկարի կերպարին։ Այդտեղ արդեն շատ դժվար է կանանց հետ բացատրել, որ դա ձեզ պետք չի, այս գույնը ձեզ պետք։ Իսկ տղամարդկանց հետ լինում են նաեւ տղամարդիկ լուրջ խնդիրներով, երբ որ դու պարզապես անզոր ես իրանց հետ քննարկել կամ շփվել, որովհետև նրանք պահիտակ 3 տարբեր իմպրովիզ կտրվածք կարողանա։ Իսկ տղամարդիկ եւս լինում են պահանջկոտ։ Այո, պահանջկոտ են, տղամարդիկ շատ պահանջկոտ են։ Այսինքն նրանք ցանկանում են մի բան, ստանում են, ուզում են տեսնել մի այլ բան, հետո մի ուրիշ բան։ Դա մեկ գործողությունով չի լինում։ Լինում են նաեւ այդպիսի այո ցավոք։ Շատ լավ է, որ միայն մենք կանայքս չենք, որ չկողնորոշված են մեր պահանջկոտը։ Հարաբերությունը տոկոսային նայելով տղամարդկանց հետ ավելի հեշտ է։ Կոնկրետ ես իմ անունից եմ ասում, դա ես ավելի հեշտ եմ լեզու գտնում տղամարդկանց հետ, իմ ոլորտը ավելի, ոնց որ ասած, նրանք արդեն ինձ են սովորել, ես իրան ունեմ բազմաթիվ հաճախորդներ, երկար տարվա արդեն այդ։ Քանի տարի է ինչ այս ոլորտում եք։ Ես արդեն 18 տարի այդ ոլորտում եմ։ Քիչ չէ, քիչ չէ, իսկ շատ է։ Շատ լավ, նաև ուզում եմ խոսել այս եղանակի ամենա, այսպես, պահանջված եւ ամենանորաձև գույների, սանրվածքների, կտրվածքների մասին։ Ինչ խորհուրդ կտաք այս պահին մեզ դիտող կամ լսող ռադիո լսողին կամ ռադիո դիտողին։ Ես ամառվա ընթացքում, այս եղանակների ընթացքում չեմ խորհուրդ տալի գունաբացել շատ տравմայի ենթարկել մազերը, որովհետև արևը արդեն իսկ այրում է մազերը, որակից ցերկում, չորացնում։ Դա ես նախընտրում եմ այսպիսի տравմաներ ստանալ աշնանը, գարնանը, ունենալ հետաքրքիր գույներ։ Ինձ համար այն նորաձևը գույնը լինի, շպար լինի, հագուս լինի, ինչը որ ինձ սազում է, ինչը որ սազում է։ Այս տարի շատ նախընտրելի է գազարի երանգները, տենց տաք երանգները, բայց եթե չի սազելու, ավել լավ է չանել այդ մոդայով, ասպես ասած ճակերտավորը, մոդայով չշարժվել, քան սանել այն, ինչը որ ձեզ չի սազելու։ Իսկ կտրվածքների նորաձև տարբերակներ կան։ Կարեների լայն տեսականի, կարեները, քանի որ 2000 տեսակից ավել են, ամեն մարդու յուրահատուկ ձևով սազում է այդ կարեն։ Կա մարդիկ, որ կտրականապես արգելվում է, կան կանայք, որ մեծ ամասնությանը
եթե ճիշտ կտրել, մեծամասնությանը դա ասում է ու ցանկալի է, տրենդային կտրվածքներ են նրանք։ Գեղեցիկ է այն կտրվածքը կամ այն գույնը, որը նաև խնամված մազ է, հա։ Հետևաբար հիմա ուզում եմ խոսենք մազերի խնամքից։ Խնդրեմ կարևոր այսպես խորհուրդներ տաք մեզ լսողներին, թե ինչ անել, ինչպես վարվել, որ մազերը լինեն խնամված, լինեն գեղեցիկ, լինեն առողջ, որովհետև իսկապես գեղեցիկ է այն մազը, այն կտրվածքը, որ առողջ մազի վրա է, հա, արված։ Շատ խոսվում է, որ պետք է մազերը հաճախակի կտրել, որպեսզի ավելի արագ երկարեն, ավելի առողջ լինեն, որքանով է սա իրավացի, նաև ընտրված ջուրը, ջերմաստիճանը, հա, նաև այս կարևոր և կենցաղային խորհուրդները, հա, խնդրեմ ընդգծեք, մեզ լսողները հիմա այսպես կողնորոշվեն, հա, ինչ անել, որպեսզի առողջ և գեղեցիկ մազեր ունենան։ Տանը, թեկուզ տանը, երբ որ մազերը ֆենում են, հարդարում են տարբեր միջոցներով, այսպես շատ հաստ, այսպես էտապով չվերցնել և չֆենել, քանի որ մազը շերտը հաստ է, ֆենի տաքությունը մեջտեղ չի թափանցելու, շատ վրայի շերտը այրելու է, ճուղավորվելու է, մազը չի նստելու իրար վրա, դու անթատ անում ես, անում են, ֆենում են, ֆենում են, որ նստի, բայց եթե դա անել բարակ-բարակ շերտ-շերտ, ավելի արագ արդյունք կստանան և մազը չի վնասվի, եթե անում են արագ-արագ, շատ-շատերն են աղջիկները, երբ որ և հարթուկի միջոցներով են փորձում ուղղացնել մազերը, և ֆենի միջոցով, այդիս պատճառով վնասվում է ծայրերը, չորանում, ճուղավորվում, և հետևաբար բնականաբար պետքա դա կտրել, որպեսզի թարմանալ մազերը։ Խնամքի միջոցները այսօր շատ տրենդային, շատ ակտուալ է կերատինի հարթեցումը, այդ կերատինը շատ, կերատինի այդ նյութի մեջ պարունակում է շատ լավ վիտամիններ, բայց եթե նյութը լավն է ընտրված, իհարկե նյութը եթե լավ է ընտրված մասնագետի կողմից, լավ մասնագետը չի գնա էժանագին նյութերի հետևից, երբեք դա չի անի, դա իրեն պետք չի, նա կգնի այն նյութը, որը որ անդրաժեշտ է մազերին, որ գիտի դա իրոքից դրական արդյունք է տալու հաճախորդին, կանի մեկ հոգու և իր անունը չի աղավաղի, այսպես ասեմ, բայց կան նաև տարբեր լամինացիա, կա նաև բոտեքս, շատ-շատ լավ պրոցեդուրաներ կան, կան նաև խնամքի միջոցներ, որ հասանելի է ցանկացած հաճախորդի, կարող են ձեռք բերել խանութներից և տանը իսկ օգտագործել, այդպիսով խնամել մազերը։ Այսքան այստեղ ճիշտ եմ հասկանում, որ այն ամենայնիվ, եթե մենք ընտրում ենք սրահում սպասարկվել կամ խնամվելը, թե տանը անել, բայց գոնե մասնագետի հետ խորհրդակցելը, մասնագետի հետ հասկանալ մազի որակը, պահանջմունքները, այն խնամքի միջոցները, որոնք հենց նախատեսված են և իրենց մազերի համար ու նաև, այսպես ասած, չեն վնասի, հա, իրենց մազերը, գոնե այս ամենի համար մասնագետի հետ խորհրդակցելը, մասնագետի մոտ լինելը հաստատ չի խանգարի և մի բան էլ գրագետ կնայվի։ Իհարկե, մասնագետի հետ ցանկացած ժամանակ կարող են խորհրդակցել և մասնագետը հաստատ կուորդի ճիշտ ուղությամբ, հաստատ չի ասի, չի խորհուրդա այն ամեն ինչը, որ չի լինելու, դրական արդյունք չի ստանալու մարդը, որովհետև եթե վստահում են, զանգահարում են և ստանում են այն բոլոր պատասխանները հուզող, որը որ իրենք են ցանկանում։ Իհարկե, ես խորհուրդ կտամ հաճախորդներին իրենց մասնագետների հետ հաճախ զրուցել, հարցնել, ոչ թե ինքնագլուխ ինչ-որ բան էլ առնել։ Եվ իհարկե, համացանցը միշտ չի, հա, որ լավ խորհրդատու է։ Այո, և խորհուրդ չեմ տա տան պայմաններում, որ այդքան ներկում են, այս շատ-շատ դեպքեր է եղել ինձ մոտ, երբ որ իմ հաճախորդները եկել են, բավականին երկար ժամանակ ակ չեն եղել և մոտեցել են, տեսնում եմ մի հատ շատ անմխիթար վիճակ մազերը, ամենակարևորը տալիս աղջիկը եկել է Ռուսաստանից, ներկեց քրոջս, աղջիկը վարսավիրականներ սովոր է, ներկեց, չգիտեմ, տալիս ու տենց լիքը սենց բաներ, խնդրում եմ, մի վստահ, կարևոր եք ձեր առողջությունը և խնամքը, այո, մի արեք, դա դրան պահանջվում է արդեն բավականին երկար ժամանակ, մազերը երկարացնել, կտրել, հարդարել, խնամել, բերել այն աստիճանի կետի վրա, որ արդեն դու կարող ես, տեսնում ես, որ կարող ես աշխատել, արդեն գունաբացել, գույնից գույն անցնել կամ չգիտեմ, ինչ-որ պրոցեդուրաներ անել, մեզ բավականի ժամանակ է տրամադրվում, երբ որ մազը աճացնել, երկարացնել, խնամել և ցանկալի արդյունք ստանալ, հետևաբար խորհուրդ կտամ, որ
այսպիսի նման դեռ չսովորած, միջև վերջ չկայացած վարսահարդարին վստահել վարսերը։ Եթե իհարկե մի տեսանկյունից էլ որ նայում ենք, այդ մարդիկ էլ պետքա սովորեն ինչ-որ մեկի մազերի վրա, որ ունենան հետագայում փորձ, որ ունենան լավ աշխատանք։ Դա կարելի անել մասնագետի վերահսկողությամբ, ուսուցչի վերահսկողությամբ, որպեսզի մարդուն չվնասենք։ Ի վերջո մեր հաղորդումը, այսպես ասած, նաև առողջության ջատագով է, ուստի մեզ համար կարևոր է մի վնասիրի սկզբունքը, հետևաբար խորհուրդ ենք տալիս բոլորին կարևորել ոչ միայն իրենց առողջությունը, այլ նաև խնամքը, որովհետև սրանք մեկը մյուսի շարունակությունն են, և սխալ ընտրված խնամքի միջոցը, սխալ ընտրված խնամքի տարբերակը կարող է նաև վնաս հասցնել առողջությանը։ Իհարկե, այստեղ պետք է ուրախալի լինենք։ Ես անչափ շնորհակալ եմ ձեր ներկայության համար, զրույցի համար։ Վստահ եմ, որ գեղեցիկ եւ ինֆորմատիվ զրույց ենք ունեցել մեր ռադիոլուսողների համար, իսկ մեր սիրելի ունկնդիրներին ուզում եմ տեղեկացնել, որ հյուրընկալել է Մարիաննա, գեղեցկության կենտրոնի հիմնադիր տնօրեն Մարիաննա Բարսեղյանին, ում հետ կապ հաստատելու համար գործում է 093 29 63 63 հեռախոսահամարը, իսկ կենտրոնի հասցեն՝ Նորարեշ 5 1 կոտորակ 3 հասցնեմ։ Ես ձեզ առաջարկում եմ չփոխել ռադիոալիքը, որովհետև այս պահին ևս հետաքրքիր ու կարևոր զրույց ենք ունենալու։ Հաղորդման այս հատվածում խոսելու ենք մեր նյարդերի առողջության մասին, զրուցակիցս Arofrex Wellness կենտրոնի հիմնադիր տնօրեն ֆիզիոլոգ Արմինե Գրիգորյանն է։ Մեկ անգամ չէ, որ մեր հաղորդումների շրջանակներում ցանկացած թեմայով զրուցելիս միշտ նշում ենք բոլոր խնդիրների որպես սկզբնաղբյուր նյարդային խանգարումները։ Իսկ նյարդային ստրեսային իրավիճակների պակաս այսօր ոչ մեկս էլ չունենք, ուստի ուզում եմ խոսենք նյարդային խնդիրների ու խանգարումների մասին և դրանցից բխող խնդիրների ու հատկապես Arofrex-ի առաջարկի մասին։ Տեսեք, ինչպես ասում են, բոլոր հիվանդությունները նյարդերից են, ես մի քիչ ասում եմ, բա նյարդերը ինչից են, տուժում, այստեղ միշտ կա փոխադարձ կապ, այսինքն մեր նյարդային համակարգը աշխատում է, գիտեք, հատուկ բիոքիմիական լաբորատորիայի կամ բիոֆիզիկական ինչ-որ իմպուլսների ձևով, այսինքն կամ ֆիզիկայի կամ քիմիայի, կամ ինչ-որ նյութեր են գնում, կամ ինչ-որ իմպուլսներ են գնում, և եթե սխալ նյութեր են հասնում գլխուղեղ, բնականաբար մեր նյարդային աշխատանքը խախտվում է։ Միշտ գոյություն ունեն շատ կարևոր էլեմենտներ, այօրինակ տրամադրության բարձրացումը, գիտեք, սերոտոնինի, դոֆամինի, էնդորֆինների հետ է կապված, եթե դրանք ճիշտ չեն արտադրվում, իսկ դրանց արտադրվելը սկսվում է աղիներում, մենք ունենում ենք խնդիրներ նյարդային տրամադրության, դեպրեսիվ վիճակների արդեն առաջացման, և երբ որ սերոտոնինը, որը պիտի աղիներում 90% դեպքերում սինթեզվի, չի սինթեզվում, որովհետև ձեր աղիները լավ չեն գործում, կամ այնտեղ կան պարազիտներ, որոնք ձեր հաշվին սնվում են ու տոքսին են լցնում, կամ յութաբխանակությունը ճիշտ չի կատարվում, նաև սերոտոնինի պակասը բերում է արդեն երեկոյան ժամերին մելատոնինի պակասի, արդյունքում ձեզ մոտ առաջանում է նաև անքնության խնդիր, դառնում ծաղկեփնջում, այո, եւ դուք ասում եք լավ չեմ քնում, մակերեսային կամ անքնություն ունեմ, եւ արդեն օրգանիզմում, եթե խախտվի քնի եւ ակտիվության ռեժիմները, բնականաբար գեր հոգնած վիճակ է ստեղծվում, գեր լարված իմպուլսներ նյարդային համակարգի, անընդհատ սկսվում է վախի, տագնապի, անհանգստության վիճակ, որի արդյունքում նաեւ գրգռվում են շատ կարևոր նյարդային բջիջներ, հատկապես ես միշտ խոսում եմ թափառող նյարդի մասին, որը դուրս է գալիս պարանոցի, ծոծրակի, ու գանգուղային 10-րդ զույգ նյարդն է թափառող նյարդը, որը շատ երկար եւ մեծ ճյուղավորումներ ունեցող, իջնում է ամբողջ օրգանիզմով։ Եթե սիմպաթիկ նյարդային համակարգը ակտիվացնում է իմպուլսները, պարասիմպաթիկը պետք է հանգստացնի։ Եվ շատ հաճախ այսօր մենք ունենք թափառող տիպի զգացողություններ օրգանիզմում, սրտխփոցներ, չգիտես, որը նաև վեգետատիվ է, այսինքն օրգանների աշխատանքին է ազդում, ոչ միայն մտքին, բաց մտքեր եւ կպչուն մտքեր, մտքերն են իրենք քիմիական ռեակցիաներ, հիշեք, թե ինչ միտք արտադրվի, էլի կապված է, թե ինչ նյութեր են հասել գլխուղեղ։ Ես ինչ եմ ասում, ամբողջը բիոքիմիա է, բիոֆիզիկա, եւ նույնը նաեւ, երբ որ սպազմեր են գնում հենց պարանոցային հատվածում, թափառող նյարդը գտնվում է բլոկադայի մեջ եւ չի կարողանում տալ հանգստացնող ազդեցություն, այսինքն եթե սրտի ռիթմը արագացավ, որպեսի թուլանա, պետք է հենց պարասիմպաթիկը աշխատի, կա բալանսի, թոքի ռիթմը
Արագ-արագ եք շնչում, դա սիմպաթիկն էր, որպիսի թեթևանա, հանգստանա, դուք շնչեք ճիշտ խորը միանգամից ու թթվածին գնա, դուք պետք է կատարեք էլի պարասիմպաթիկ նյարդ աշխատի։ Նույն ձևով լեղապարկ խիստ կծկված է սպազմի մեջը, որպիսի կծկումը հանգստանա եւ լեղին հոսի, պետք է պարասիմպաթիկը աշխատի։ Ինչքան կարևոր է այս թափառող նյարդի ֆունկցիան։ Ձեզ հետ խոսելիս ամբողջ օրգանիզմը կարծես քարտեզի նման աչքի առաջ է հայտնվում։ Ես այո, մի քիչ սիրում եմ, որ պատկերացնես, որը որտեղից է սկսում։ Նույնիսկ կոկորդի խեղտոցը այսօր պարանոցից կարող է գալ այստեղ, ու հենց նույն թափառող նյարդի միջուղը կոկորդում է, ու շատերը զվազում են, գզոբ ունեմ, վահանաձևի խնդիր ունեմ, գնամ, հորմոն խմեմ, չէ դա կարող ունել, ընդամենը նյարդային վերջույթի սեղմում եւ այստեղից սպազմ, որը բերում է բնականաբար ֆունկցիայի խանգարման օրգանում, բայց հիմնապատճառը վահանաձև գեղձուն չէ, որտեղից սկսվեց, վերևից էր, կամ մարսողական տրակտը էլի աշխատելը, ստամոքսի կծկվելը, լարվելը միշտ նյարդային համակարգի հետ կապված է։ Իհարկե։ Եվ այսօր լարվում ենք, նույնիսկ կոչվում է այդ խնդիրը ստամոքսի նևրոզ, երբ որ միանգամից կամ լուծ է առաջանում, կամ ցավեր, կամ գղտոցներ եւ այլը, եւ սրանք բոլորը նորից կարող է լինել հենց թափառող նյարդի ոչ ճիշտ սիգնալների հետ կապված։ Իհարկե շատ մեղավոր կարող են լինել ձեր կենսակերպը, սննդակարգը, ձեր աղիներում ապրող մանրեները, պարազիտները, սրանք բոլորը միասին կարող են ստեղծել այն վիճակը, որ գրգռված վիճակում գտնվի անընդհատ այս ներվը։ Բայց պարզվում է, որ թափառող նյարդի ազատման համար գոյություն են այսօր մարմնակողմնորոշիչ թերապիաներ, ծրագրեր, դրանք հատուկ մեր շնչառական վարժություններն են ստոցանիական, շատ արագ են հանում այդ սպազմից։ Նայեք, դուք չեմ կարող ես ձեզ ասել սրտի ռիթմը հանգստացրու, այո, չեմ կարող ասել ստամոքսը հանգստացրու, բայց կարող եմ ասել խորը շնչի, պահի, արտաշնչի, շնչի, դանդաղ այս հաշվով շնչի, այս հաշվով արտաշնչի, եւ այս հաշվարկային շնչառությունները ունեն մի հիասքանչ ազդեցություն, եւ սա հազարամյակների գիտություն է, ինչպես են բալանսավորում մեր մեկ անգամ փորձողը կարող է փաստել։ Երբ որ ես միշտ ասում եմ ստրեսի ժամանակ ինչ ենք ասում վախի, մոտ արտաշնչի խորը շունչ քաշի, ուղղակի խորը շունչ առանց արտաշնչելու չեն կարող քաշել, դրա համար պետք է միշտ ասել արտաշնչի խորը եւ արտաշնչի որովայնով բերանով։ Սպազմի ժամանակ մարդը ստրեսի չի կարող քթով խորը շունչ քաշել, դրա համար պիտի դատարկես թեկուզ բերանով եւ հետո շնչես քթով արդեն փորից մինչև վերև եւ ուսերը հետ տանելով, որպեսզի այստեղ լարվածությունը հանգստանա, նորից ես արտաշնչում, եթե դժվար է մի անգամից, կարելի է նաեւ մասնակիորեն, դա կոչվում է մակրող շնչառություն, ազատող շնչառություն, ու փորձում ես երկու հաշիվ շնչել, չորս հաշիվ կթով արդեն հանել, 3-4, եթե ստացվեց 3 հաշիվ ես շնչում, 6 հաշիվ կթով նորից դանդաղ արտաշնչում, որքան երկար է արտաշունչը, եւ այսպես կարելի է փորձել ինչքան կդիմանաք, 4, 8, 5, 10, 6, 12, նույնիսկ կարելի է շնչել, պահել մի որոշակի, հետո արտաշնչել, այստեղ սրանք կոչվում են երանկյունի շնչառություններ, քառակուսի շնչառություններ, սրանք բոլորը տեխնիկաներ են, որոնք իհարկե մասնագետի հսկողությամբ է ճիշտ անել, անընդհատ շնչելով էլ կարող ես գլխապտույտներ ունենալ, նույնիսկ հալյուցինոգեն վիճակների մեջ ընկնել, ճիշտ է, սպազմը, ստրեսը կարողանում ես հանել, բայց հետո ընկնում է այլ տագնապային վիճակ, դրա համար միշտ շնչառությունները կատարվում են մասնագետի հսկողությամբ կամ գոնե տված խորհուրդներով, այն ինքնուրույն չափից դուրս շատ անել պետք չի։ Նյարդային համակարգի հանգստացման համար ուրեմն առաջին տեղում գտնվում են շնչառական պրակտիկաները, երկրորդը գնում են մարմնական զարժիմների վերացումները, դրանք էլի վարժություններ, մերսումներ, հատուկ կետերի սեղմումներ, հատուկ ապարատներով աշխատանք, որպեսզի այդ սպազմավորված, բլոկավորված տեղերը դուրս գան, եւ երբ որ մարմինը սկսում է հանգստանալ, հիշեք, եւ էներգիա լիցքավորվել, որտեւ միայն հանգստանալը քիչ է, պետք է ներսից ճիշտ սնուցում էլ տաս մկանին, անոթին, որ հետո հաջորդ էտապում ինքը սկսի աշխատել, այսինքն միայն թուլացնող պրեպարատները դրանք սուր վիճակում իհարկե տալիս են նյուրոլոգները, հոգեթերապևտները, բայց կախվածություն թողնելը ամբողջ կյանքում շատ սխալ է, եւ մարդուն հանելու համար նույնիսկ հակադեպրեսանտներից շատ շատ արագ են օգնում նման
մեթոդները եւ պետք է անպայման անցնել սրանց միջով։ Ըստ նա բոլորս պետք է իմանանք որպես առաջին օգնության դաս։ Այո, այո։ Շնչառական վարժությունները 1, մասաժները, տոքսինների հեռացումները 2, որտեղ նշեցի, որ եթե օրինակ սերոթոնինի փոխարեն գլխուղեղը գնում բոլորովին այլ ծանր նյութ, ծանր մետաղների աղեր, նրանք կարող են գրգռիչ վիճակում սպահել ձեր սիմպաթիկ համակարգը։ Եվ որքան էլ փորձես պարասիմպաթիկով թուլացնել, նա հա գերգրգռված օջախներ ունես։ Եվ իհարկե մարդը այս վիճակում նորից չգիտի որ մասնագետին դիմի, քանի որ խառնված են կարելի ասել եւ մարսողությունը, եւ ներվերը, եւ անոթները, եւ ճնշումը, եւ որպես կանոն, քանի որ ասացի մարմնամկանային սպազմեր են գնում, նաեւ ողնաշարը, հոդերը ամբողջը կարող են արթերի հետ կապված արդեն լինել գերգրգռված կամ գերլարված վիճակում։ Սովորաբար նաեւ նման վիճակում գտնվող օրգանիզմը մի որոշ էտապ անց ահավոր թուլանալու է, չի կարողանալու ռեզերվ ռեսուրս ունենալու աշխատելու համար։ Մեկը ուզենալու է շատ ուտել, մյուսը հակառակը չի ուտելու, ախորժակի անկում է ունենալու, այսինքն ամեն ինչը կարող է փոխվել։ Այստեղ պետք է նախ ճիշտ հասկանալ հիմքում ինչից է սկսվել խնդիրը, պատճառը իհարկե կարող է լինել որևէ ստրես, կենսակերպ, քրոնիկ, երկար նույն, ասենք, դիրքում աշխատել, նստել, կամ հատկապես երիտասարդ մայրիկները գիշերը չքնել, երեխաներով ծանրություն բարձրացնելով ամբողջ ողնաշարի վրա ազդել, կամ ճիճվային հարուցիչները, կամ վիրուսները, սուր իմունիտետի անկումները, այսօր բակտերիալ ֆոնի բարձրացումները բերում են գերթունավորման եւ խախտում են միկրոֆլորան։ Եթե նախկինում օրինակ ձեր ճիճուն ձեր հետ նորմալ ապրում էր, այսպես շատ է լինում, որ տարիներով կարող է օրինակ ասկարի դիզուն ապացուցված է 30 տարի կարող է ցիստավորված մնալ մարդու մեջ։ Ինչ որ ստրես, ինչ որ թունավորում, ինչ որ վիրուս, վիրուսի ժամանակ օգտագործեք ինչ որ դեղամիջոց կամ հարված, հա, կարող է նրան արթնացնել։ Եվ այդ խախտված միջավայրում նա սկսում է ագրեսիվ աճել եւ ավելի գումարվելով իրար, այդ շղթան անընդհատ խորանում է ու կրկնվում է։ Այստեղ միայն անհրաժեշտ է գտնել այն օղակները, որոնց վրա կարող ենք ազդել, հա, ինչպես ասացի, օրինակ կարող եմ ասել, չէ՞, ճիշտ շնչի, սխալ շնչի, կամ սա խմի, որ մաքրվի, հիմա այս էտապն է, որ աղիները պետք է աշխատեցնել, որպեսզի սկսի սերոթոնին սինթեզվել, կամ եթե դիֆիցիտ կա որևէ էլեմենտի, դրան գոնե ժամանակավոր լցնել, մինչև օրգանիզմ ինքը սինթեզի։ Նաև կա հարցի մյուս կողմը, մենք այո, փորձում ենք առողջ սնվել, թվում է առողջ ենք սնվում, ամեն ինչ անում ենք մեզ համար, բայց միևնույնը վատ ենք, չեն կարողանում լիարժեք իմունիտետ բարձրացնել կամ նյարդային համակարգ հանգստացնել ու կարգավորած պահել, որովհետև միշտ ասում են աղիներից միտքն է տուժում, մտքից աղիները, այս կապում չես կարողանում հասկանալ որն է առաջնայինը, բայց ես միշտ հակված եմ, որ մարմինը 90% է, գիտակցությունը 10%, երբ որ մարմնի վրա ես աշխատում, գիտակցությունը ավելի հեշտ է փոխվում։ Իսկ եթե մարմնում ցավացող տեղ չկա, դու միտքդ էլ է լավ, դու էլ ես ուրախ դրամացնելը բացել, բայց եթե մարմնում կամ ցավացող տեղ է, դու արդեն չես կարող կենտրոնանալ, ինչքան էլ քեզ ասեն լավը մտածի, դա մտքերդ են փոխիր եւ այլը, դա շատ դժվար ճանապարհ է։ Դրա համար այստեղ, երբ որ մենք հաճելի ռելաքս պրոցեդուրաներ, մերսումներ, վարժություններ, միջերոս շատ են օգնում, մոտ 50% գործը անում են շնչառական վարժությունները, ուղղակի մերոնք ծույլիկ են, ինչպես միշտ ուզում են, որ ընկնի վերևից ոսկի դեղահապ, կուլտան ու լրիվ անջատվի անցնի, այդպես չի լինում։ Մեր աղիների միկրոֆլորան կարգավորվում է առնվազն 100-ից 120 օրում, այդքան գոնե պետք է համբերություն, որ բերել տեղը, հետո էլի այնպես մե կարող ես մի բան ուտել, մի բան վարակվել, թունավորել, դրա համար պարբերաբար գիտելիքներ ունեցի ինչպես ղեկավարես քո օրգանիզմը, լրիվ իդեալական մաքուր չի կարող լինել։ Այո։ Եվ ստրեսակայունության բարձրացումը նույն աշխատավայրերում, այսօր շատ հզոր կոնցերներ, կորպորացիաներ միշտ իրենց աշխատակիցների համար այս արդեն ձեռք են բերում wellness փաթեթներ, առողջ փաթեթներ, ինչու որպեսի եւ աշխատունակությունը բարձրանա, եւ ստրեսակայունությունը, եւ դիմադրողականությունը։ Ապացուցված է, որ մինչեւ 70% կարելի է արտադրողականությունը բարձրացնել, եթե քո աշխատակցի առողջությունը դու հետևես։ Մարդիկ իրենք այդ չունեն, իրենք տրվեն իրենց աշխատանքին, եթե մանավանդ մտածում են օրվահացի եւ այլի մասին, իսկ արդեն յուրաքանչյուր գործատու կարող է այս կողմից նայել ինչ կարող է անել իր աշխատակցի համար, որի արդյունքում կշահի ինքը։ Այո, նախ կշահի աշխատողը, հետո կշահի նաեւ ինքը։ Եվ այսօր նույնպես մենք պետք է մտածենք, ինչ անենք ինքներս մեր համար,
որ օգնենք հետո մյուսներին։ Նույնը միշտ ես ասում եմ ինքնաթիռի օրենքը, հա, ինչու է միշտ մասկան դիմակը ասում թթվածնով հագի ծնողը հետո երեխային։ Այսինքն երբ որ դուք առողջ եք, առողջ միջավայր եք ստեղծում նաև ձեր երեխայի համար եւ ընտանիքի համար։ Եվ նյարդային համակարգը պետք է կարգավորել սկսել ամեն օր։ Դե ինչպես շնչում ենք, այնպես էլ պետք է հետևենք նյարդային համակարգին։ Ես շնորհակալ եմ շատ ձեր ներկայության համար, սիրելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ եթե կան խնդիրներ, որոնց պատճառները չեք կարողանում գտնել, այցելել եք շատ հետազոտությունների, չեն գտել որևէ պատճառ, ապա դրանք բոլորը կարելի է լուծել պարզապես այցելելով Aeroflex, որը գտնվում է Մաշտոց 20 հասցեում, իսկ հեռախոսահամարն է 096 500 756։ Aeroflex-ը հասանելիությունի սոցիալական բոլոր հարթակներում, այստեղ եւս կարող եք ձեր հարցադրումներն անել, իսկ ես հիշեցնեմ, որ կենտրոնի հիմնադիր տնօրեն ֆիզիոլոգ Արմինե Գրիգորյանն էր զրուցակիցս։